Արցախի ազատության համար պայքարում Ստեփանակերտի Մաշտոցի 5 շենքի բնակիչները թանկ են վճարել։ Առաջին ազատամարտում թաղամասը կորցրել է 11 քաջի, իսկ 44-օրյա պատերազմում այդ քաջերից մեկի զոհված ազատամարտի Կամո Բաբալյանի ավագ որդուն Արմենին։ Նահատակված մեր այս տղաները մեր այն հայրենիներն են, որոնք ծնվել էին արարելու համար, երազելու համար, ապրելու համար, բայց հայրենիքի կանչով ստիպված էին զենք վերցնել և նահատակվել իրենց կյանքը դնելով հայրենիքի զոհասեղանին։ Սրանք այն երեխաներն են, այն տղաներն են, այն պատանիներն են, որոնք ապրել են այս բակում, մեծացել են մեր աչքերի առաջ, հասակ առել և յուրաքանչյուր ուներ իր բնականաբար ձգտումը, իր երազանքը։ Արմեն Բաբալյանը զոհվել է 2020 թվականի հոկտեմբերի 21-ին։ Կինն ասում է, որ առաջ ուզում էր մեկնել առաջնագիծ, այդպես էր նաև 2016 թվականի ապրիլին։ Արմենը րոպե առաջ շտապում էր ռազմադաշտ, մի օր նույնիսկ խնդրեցի ավել մնալ, ասաց, որ չի կարող, այնքան 18 տարեկաններ ընդեղ կրվում են, ինքը պետք է անպայման գնա, չգիտեմ, միշտ բարձր տրամադրությամբ էր զանգում են տեղից, ամենալավ տեղն էր իբր, ամեն ինչ լավ է, մեզ անընդհատ հանգստացնում էր, որ լավ տեղ է, չան հանգստանանք, չէր թողում ես շատ հարցեր տայի, անընդհատ ինքն էր մեզ հարցնում, երեխաները ոնց են։ Զոհված տղաների հիշատակը հավերժացնող կոթողը կառուցվել է Արմենի հարազատ եղբոր, ապրիլյան քառորյայի և 44-օրյա պատերազմի մասնակից Արսենի և նրա կնոջ Ալինայի նախաձեռնությամբ և անձնական միջոցներով։ Առաջ ինձ հնարավորություն չէ, բայց մենք հնարավորությունը անձեռնումով եկարիմ ստի բնանի մեր կալի ասած երկու շենքի հետը մեր մզտը, լա մզտը տրալա մի հատ սրբարվայր, լա ամեն մարդ վերկյա նստե մի պեմ մտացե, ախրե, միշտ մեր մտքերի նհտ, ուզումը մի նհտ կեսվինք, կարին կյակստը նստինք, կիսվինք, ավելի հանգստանանք։ Արսենը համոզված է, հերոսների օրինակով են թաղամասում երեխաներ դաստիարակվելու, ապացույցը Արմենի վարկերպարն է, կանգնեցված ուշակոթողը բացել են նրա երեխաները, Կամոն ու Մարիաննան։ Ինքը շատ նվիրված հայր էր, շատ բարի, անդհատ երեխաներին էլ սովորեցում էր, որ պետք է բարի լինեն, չգիտեմ, նվիրված հայր, նվիրված ամուսին և հայրենիքի նվիրյալ։ Մայրաքաղաքի Մաշտոցի 5 շենքի բնակիչների ցանկությունն էր, որ ուշակոթողը բացվի Եռատոնի նախորեին։ Միակարծիք են, աղետալի պատերազմի հետևանքները չեն կարող համրեցնել մայիսյան հաղթանակների փայլը, իսկ անհաջողությունները ժամանակավոր են համարում։ Նարեկ Սահակյան, Վլադիմիր Հոլովչենկո, Օռնարատվական։